փորձվեք այս հանցագործությունը արդարացնել։ Երիտասարդ, մենք փոքր մարդ ենք այս երկրում։ Ճիշտ հասկացեք, ես որ ներկա պահին իմ ճիշտը առաջ չի գնում, սուտը արդեն գրվել է, ուրեմն դուք շատ պաշտպանված եք, ուրեմն ես անպաշտպան եմ։ Մենք գիտենք, որ ուժեղի մոտ միշտ էլ թույլը մեղավոր։ Ես կբարձրանամ լրագրողների հետ, որ նորից ինձ չհամոզեն ու դնեն։ Դուք ինձ ճիշտ հասկացեք, ընկեր ջան, հարգում եմ ձեր բոլորին։ Իհարկե նորից ներողություն էլ խնդրեմ իմ զայրույթի համար, որովհետև ասում եմ, ես այնքան նյարդայնացած եմ, որ ես գիտեմ, բայց դուք պատկերացնում եք իմ համբերությունից, չէ, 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 ոչ, պարզապես ես չեմ կարողանում էլ ինձ կառավարել։ Նոր դուք փորձում եք ստորագույն Ես կբարձրանամ լրագրողների հետ։ Ստորագույն անբարոյականություն դու փորձում ես արդարացնել։ Եթե դու արդարացնում ես այդ անբարոյականությունը, ուրեմն դու նույնպես անբարոյական ես։ Փորձվեք այդ անբարոյականությունը արդարացնել։ Պատմության կեղծումը անբարոյականություն է։ Որպես ինչ ճանաչեմ, վնասացել եմ։ Ես 5 հատ զավակ եմ տվել հայոց աշխարհի, դու ինչ ես տվել։ Հələ մեկը չկա արդեն, դու ծառայել ես։ Ջոջ ջան, խնդրում եք մուտքի կողմից։ Մեկը Անդրանիկ Կոզանյանի մեդալն են տալիս, առանց թուրքի քամակ տենալու։ Այո, այն մարդի տղաները կռվել են, կռված տղա զոհվել է, հերիք չի, պատմություն էլ կերտում են, ինչի կռվելու համար չեն կերտում այդ պատմությունը։ Այո, Ֆարմանյանի տղաների համար չէ պատմություն կերտեն, որ կռվել են Ղարաբաղի համար։ Խնդիրը, եթե ասում եք, Ես կարող չկամ, խնդիրը գիտես որ։ Խնդիրը, եթե ուզում եք 3 լրատվամիջոց, եթե ասում եք բանի տեղի խնդիր կա, տեղը թող 3 կամ 4 լրատվամիջոց գա մասնակցի։ Եթե ասում եք տեղի խնդիր։ Բոլոր կարող է 10 հոգի են, ասում են թող 3 հոգի, ոչ թե թող գնան, եթե իրանք ասում են տեղի խնդիր ունեն, կամ պարոն Մինասյանը Տեղի խնդիրը թողի չի։ Թող դա խնդիր չկա։ Ես ասում եմ ոչ բան կլինի, ոչ գործ 18 տարեկան տղես աղբորը խփեցին, Մարտակերտի առաջին լինիայում էր։ Իսկ դու իմի կանգնի ասում ես պատմություն ա գրել, ինչ պատմություն ա գրել։